Պարոն Յոանսյան, խնդրում եմ մամուլին էլ ձայն տվեք։ Ում? Մամուլին, առաջին լրատվական Գոհար Հայրապետյան։ Խոսքս ուղում եմ տիկին դեսպանին, մենք տեսնում ենք, թե մինչ այս ընթացքում մենք ժողովրդավարական բարեփոխումների ընթացքն ենք քննարկում Հայաստանում, դրսում ընդդիմությունը կոչերով է հանդես գալիս, ընդ որում կոչերով է հանդես գալիս առանց Թրեյսի Հայաստան, մեղադրում է ձեզ ֆավորիտիզմի մեջ։ Ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր վերջին հայտարարությունների համար, որ Միացյալ Նահանգները հանձնարարել է ժողովրդավարական ընթացքը պահպանելու Հայաստանում, որտեվ աշխարհաքաղաքական իմաստով իսկապես Հայաստանում այնպիսի իրավիճակ է, որ ժողովրդավարությունն է այսօր Հայաստանի պետականության միակ պահպանման այն երաշխիքներից մեկը, այդ մասով շնորհակալություն, եւ ձեր մեկնաբանությունները ընդդիմության հնչեցրած այդ մեղադրանքներին, որ ֆավորիտիզմի եւ այլ մեղադրանքների վերաբերյալ, շնորհակալություն։ Ես ամեն դեպքում ցավով պետք է նշեմ, որ լրատվամիջոցները այս միջոցառմանը հրավիրված չէին եւ նաեւ տիկին Հարապետյան, դուք հրավիրված էիք որպես այս ծրագրով, այս ծրագրի նաեւ շահառու։ Ես առումով ներողություն եմ խնդրում, ես կարծում եմ, որ դեսպանի հետ ամեն դեպքում շփվելու եւ դեսպան հարցեր հղելու նաեւ այլ ճանապարհներ կան, ամեն դեպքում ձեր գերազանցություն, եթե դուք արձագանքի կարիք տեսնում եք։ Not here a question, I only heard a comment. So I'm not sure what to. Ես հարց չլսեցի, ես պարզապես մեկնաբանություն լսեցի եւ ես վստահ չեմ կարող ասել ավելին, քան այն, որ մենք աջակցում ենք լիարժեք, աջակցում ենք անկախ լրատվամիջոցներին եւ դրանց կարեւորությանը ժողովրդավարության համար ես ուրախ եմ ձեզ այսօր տեսնել, բայց սահմանից այն կողմ մենք տեսնում ենք ժողովրդավարության աճ եւ կարծում եմ իմաստը այն է, որ մենք ճիշտ ուղու վրա ենք, ճիշտ ուղով ենք առաջ ընթանում, և սա շատ դրական ուղղություն է Հայաստանի համար ընդհանուր առմամբ, շնորհակալություն։